ժամանակին մեկ մեծ ծառայության գնաց ջաբրայի ծառայելու սեպտեմբերին 27-ին սկսեց պատերազմը այդ ցածքում զանգել է հետո իրենց տեղափոխել են իրենց 5-րդ գումարտակը նրա կոչքերը գումարտակը տեղափոխել են Հադրուտ ու վերջանկում են խոսել ենք իր հետ հոկտեմբերի 8-ին այստեղ մենք տարբերություն չենք ունեցել եւ պատերազմի ընթացքում բնականաբար ինչպես մենք այնպես բոլոր ծնողներն էլ փորձել են պաշտպանության նախարարությունից ճշտել ինչ է եղել իրենց երեխաների հետ եւ այդ ընթացքում ոչ մի նորմալ տարածություն չեն հաղորդել պատերազմի ավարտից հետո արդեն մեր որոնումները ավելի այլ բնույթ կրեցին անձամբ ես փորձել եմ համացանցի միջոցով հասկանալ ինչ է կատարվել Հադրութում այդ ընթացքում փորձել եմ շատ երեխեքի հետ հենց 5-րդ գումարտակից շատ մարդկանց հետ ովքեր զինվոր են ընտրում որպեսզի հասկանան ինչ է կատարվել հոկտեմբերի 8-ից հետո Հադրութում որտեղ է 10-ից հետո գրեթե մարդ չի զանգել զինվոր չի զանգել զինվորին իհարկե բոլոր փորձերը անօգուտ են որտեղ 15-ից հետո ոչ մի նորություն չկար մենք գաղափար չունենք ինչ արել մեր երախու հետ մենք չգիտենք զոհվել է վիրավորվել է թե դեռ անտառներում են եւ հոկտեմբերի 20-ին եւ 6 հոկին փրկվեցին հաղորդի անտառներ դուրս եկան իրենց տեղակացան որ մեր տղան նույնպես անտառներում է եւ դեռ կենթանի է դեկտեմբերի 27-ին դուրեր տարածեցին հենց ադրբեջանցիները, որ Բախում ատեղի ունեցել հայերի միջև, մեր կողմ բնականաբար հերթեց, որտեղ ոչ ոք չէր մտածում, որ Հադրութում կարող է հայ զինվորներ լինեն, եւ հունվարին մենք իմացանք, թե իրական ինչ է տեղի ունեցել, հաստատ մեր տղան միջև դեկտեմբերի 27-ը կենթանի է եղել ու էլի քայլերախայք սակայն մենք նորմալ չեն կարողացել մտնել Հադրութի շրջան եւ որոնական աշխատանքներ տանեն։ Ես գիտեմ, որ նորմալ մեր կողմից բանակցող չի եղել, այսինքն մեր կողմից նորմալ ոչ մեկ չի փորձել այդ որոնական աշխատանքները ավելի ինտենսիվ կատարեն, որովհետեւ մենք մտածում ենք, որ միայն այնտեղից դիակներ են գտնելու, այ կենթանի մարդ գտնելու հնարավորությունը նույնքան երևի իրանք չեն հաշվի առել որ հնարավոր է դա կենթանի երեխեք լինեն արդյունքում այդ երեխեք այդքան պայքարեցին ապրելու համար տուն վերադառնալու համար բայց իրանք այդպես չհաջողվեց որովհետև այդպես տղաները որ գտնվեցին իհարկե մենք բոլորս անչափ ուրախ ենք բայց շոու սարկվեց բոլոր լրատվամիջոցները նկարեցին, բոլոր տեղերում բարձրաձայն ասացին, որ դեռ կենթանի երեխա կա ոչ միայն լրատվամիջոցների կողմից, այլ որոշ քաղաքական գործիչներ եւս բարձրաձայնեցին այդ մասին, դա բնականաբար դա շատ լավ ինֆորմացիա է ադրբեջանցիների համար, իրենք հասկացան, որ կարող են տներում երեխեք փնտրել, ինչու՞ չէ նաեւ սպանել։ Հետիք չէ երեխեքին վերեցին Հադրութ, Հադրութից չփորձեցին հանել մեկ այլ անվտանգ տեղ, որտեղ վերջո նորակոչիկների գումարտակերը բոլորի 2-3 ամսվա ծառայողները եւ իրենք զենքորներ չգիտեն իրենց ձեռքը, զենքեր չեն տվել իրենց ձեռքը։ Թողեցին Հադրութում գնացին, հետո ինձ չմտածեցին, որ այդտեղ եք գուցե կենթանի են, գուցե գնանք վերենք, քան ինչեւ Հադրութ գրավել է կամ չգիտեմ, ոչինչ չարված այդ երեխային փրկելու համար։ Ոչ պատերազմի ժամանակ, ոչ պատերազմից հետո։ Այսօր արդյունքում ունենք 6 երեխա, որոնք սպանվեցին պատերազմից 50 օր հետո։ Դա սպանություն է, հա, մենք էլ եվրոդատարան ենք դիմել, էլի իրանք զբաղվում են, թացրուպես չէ, որ երեխեք հենց այնպես չմնացին անտառներում մենակ, ուր է իրենց հրամանատարը։ Ես խոսել եմ իրանց գումարտակից երեխեքի հետ, որոնք մեկ հոգի չէ, մի քանիսը, պնդեցին, որ իրենց հրամանատարը գնաց պարզապես, գնաց ու էլ չեկավ։ Ու այդ երեխեքը մնացել են անտառներում մենակ, իրանք ինչ-որ կամ մնացել են սարի գլխին, այդտեղից հա թուրքը հարցակվել, այդտեղ լիքը երեխա է զոհվել, լիքը վիրավորներ են եղել, նույնիսկ բժշկական օգնություն չեն ուղարկել տղաներին, հետո էլ անտառներում մնացել, մյուս կերպի չեն էլ իմացել, որ պատերազմը վերջացել, իրենք ընդամենը հասկացել են, որ շրջափակման մեջ են տարածքը գրաված է։ Ու